Թալինում, Վայքում, այդ նույն կոալիցիայի ներկայացուցիչները իրենց հետ փոխկապակցված բարեկամների ֆիրմաներից համայնքի հաշվին գնումներ են անում։ Ահա այն ամենը, ինչ պետք է իմանալ այս բախտախնդիրների պաշտոնը փող աշխատելու, միայն փող աշխատելու եւ հայրենասիրական ճառերով մարդկանց մանիպուլյացիայի ենթարկելու, էմոցիա գողանալու, քվե ու հավատ մարդկանց մսխելու այդ բախտախնդիրների, այդ ճամարտակների խմբակի մասին, այդ ա տիրում ամբողջ պատկերում, որտեղ ՔՊ-ն եւ իր արբանյակները որևիցե համայնքում կարողանում են ինչ-որ կերպ զավթել։ Բայց ես վստահ եմ, որ այս իրադարձությունից հետո նաև եւ մթնոլորտի փոփոխության առումով, եւ հստակ մարտահրավերները հասկանալու առումով Վաղարշապատցին եւ հարակից գյուղերի բնակիչները վճռական ոչ են ասելու այդ բախտախնդիրներին, այդ հայրենիքը ծախողներին, այդ ամեն գնով աթոռից կառչածներին եւ նոյեմբերի 17-ին նոր արշալույս է բացվելու Մայր Աթոռի եւ Մայր Հայաստանի եւ Հայաստանի Հանրապետության վրա։ Շնորհակալություն։